Լոռու մարզի ոստիկանության վարչությունը խստորեն վերահսկում է մարզի ինտրական օրը, վստահեցնում է վարչության պետար Շավիր Գևորքյանը, ասում է հետևողականորեն բոլոր բողոքները վերահսկվում են, արձանագրվում իրավապահ մարմինների կողմից։ Ազանգել ունենք մի քանի Կիրուական քաղաքից, որը արդեն արագ արձագանք է գտել, և Թումանյանի բաժնից, որը նույն ձևը արձագանք է գտել։ Արշավիր Գևորքյանի փոխանցման ընտրությունները նորմալ ընթանում են մարզի բոլոր ընտրական համայնքներում, և որևէ լուրջ խոչընդոտ չի գրանցվել։ Ընտրությունները ընթանում են նորմալ ընթացակարգով, ոստիկանությունը արդ գարձանգանքում է բոլոր հեռախոսազանգերին, կոնկրետ լուրջ խախտումների վերաբերյալ չենք ստացել որևէ ազանգեր։ Վարչության պետը վստահեցնում է նաև, որ որևէ խախտում կամ բողոքան պատասխան չի մնա։ Շնորհակալություն հայտնել մեր ընտրողներից, որոնք նորմալ իրենց ընտրական իրավունքներից օգտվում են, իսկ հասարակական կարգը պահպանում ենք, մինչև օրենքի տարով պահելու ենք։ Անետ Կապետյան, Հովհետ Պապանյան, Մոլորակ։